Ողջույն սիրելի ընկերներ, հուսամ դուք լավ եք։ Եկել եմ, որ այսօր միասին կատարենք unboxing։ Այո, թեմուից ունեմ պատվերներ, կարծում եմ երկու տարբեր հոլովակների ձևով կտեղադրեմ ու կունենանք երկու տարբեր վիդեոներ, այնպես որ մնացեք ինձ հետ, հետաքրքիր է լինելու։ Դե ինչ սկսում ենք մեր առաջին փաթեթի unboxing-ը։ Ես նայել եմ, նախապես ասեմ, որովհետև հաստատ չէի դիմանա, բայց որոշել էի, որ ձեզ անպայման ցույց եմ տալու իմ unboxing-ը, որովհետև նախորդ հոլովակը մեծ արձագանք էր ստացել, դրա համար որոշեցի ձեզ հետ նույնպես կիսվել ու գուցեև կլինեն բաներ, որ կցանկանաք գնել, կիմանաք, արժե թե ոչ, լավն է որակը, թե վատն է, այնպես որ կարծում եմ ձեզ օգտակար կլինի այս վիդեո հոլովակը։ Ուրեմն ես շատ եմ սիրում շագանակագույն գույնը, միշտ եմ սիրել, անկախ նրանից, որ այս տարվա թրենդային գույներից է ինքը համարվում, հա, բարդովի երանգը, շագանակագույնը, կանանչը, խակի երանգները, մի խոսքով, բայց ես միշտ եմ սիրել շագանակագույնը, իմ սիրած երանգներից է ինքը, բայց այս տարի, քանի որ համ էլ թրենդի մեջ է ու իմ սրտով է, կարծես ամեն բան ստացվում է շագանակագույնի մեջ, հա, թե հագուստը, թե իրերը, մի խոսքով։ Դրա համար կարելի ասել այս մի փաթեթը բոլորը շագանակագույն երանգների մեջ է։ Պատվիրել եմ այսպիսի կովբոյսկի ոճի երկարաճիտ կոշիկներ, որը որ շատ եմ հավանել իրականում, շատ ու ասեմ, որ չեմ փոշմանել, շատ հարմարավետ փափուկ կոշիկներ են, այնպես որ եթե դուք էլ կհանդիպեք, կարող եք դուք էլ ձեռք բերել։ Ես որ շատ եմ հավանել, սա այսպես, հագել եմ, փորձել եմ, շատ լավ էր։ Մյուսը գնել եմ ինձ համար վերնաշապիկ նորից շագանակագույն երանգի մեջ, ինչպես ասեցի, այսպիսի կլեչատնի, հա, ու ամեն բանի հետ սա կարելի է համադրել, թե տաբատների, թե յուբկաների, մի խոսքով, ինքը կարելի ասել բազային վերնաշապիկ է, որ ամեն ինչի հետ կարելի է համադրել, պատկերացրեք սրա հետ նույնպես, ինչքան սիրուն է նայվում, մի խոսքով, այս նույնից նաև գնել էի քույրիկիս համար, իրենը արդեն նվիրել եմ, սիրում եմ, որ միանման հագուստներ ենք ունենում ես և քույրս, հատկապես այն պարագայում, որ մեր ճաշակները 98% դեպքերում, հա, որ չասեմ 100% համընկնում է։ Սա այսպես։ Հաջորդը, եթե ես նկարները նորից գտնեմ, այսինքն կարողանամ տեղադրել վիդեո հոլովակի վերևի հատվածում, դուք անպայման կտեսնեք իրական նկարը, հա, սպասելիքը և իրականությունը, որովհետև այս բլուզը այն տարբերակից է, որ ընդհանրապես չի արդարացրել իմ սպասելիքները։ Հիմա դուք տեսնում եք արդեն, ես տեղադրել եմ նկարը, թե ինչ սպասելիքներ եմ ունեցել, որ ինչպես պետք է նստի այս բլուզը ինձ վրա, բայց իրականում ինքը այդպես չի նստում։ Չգիտեմ ոնց է կարած, բայց այդպես չի նստում, որակն էլ իմ սպասելիքները չի արդարացրել, հա գուցե այսպես շոշափեմ, փափուկ, բարակ, ինչ-որ մատերիալ է, բայց այն չէ, մի խոսքով սա խորհուրդ չեմ տալիս։ Մյուսը սկսենք այս մեկից և այն երկու փոքրիկով կավարտենք։ Այսպիսի ցանց եմ պատվիրել կրկին շագանակագույն երանգի, նկարում լրիվ շագանակագույն էր, մուգ շագանակագույնի երանգ էր, այս երանգի էր, բայց եթե դուք էլ այսպես նայեք, անզեն աչքով երևում է, որ սա կարծես կանանչ լինի, իսկ սա լրիվ այլ երանգ է, այնպես որ գույնի առումով ընդհանրապես չի համապատասխանում, սպասելիք և իրականություն, բայց որակային ու տեսքի առումով գեղեցիկ է, թևերը ինձ մի փոքր կարճ է, բայց հաստատ կհագնեմ ու էլի երանգային ճիշտ է, չի բռնում, բայց կարծում եմ էլի համադրելի կլինի։ Եվ այսպիսի թել կար,
որը որ կարող ենք կապել թե վզին, այսպես ինչ որ ձև կլինի, եւ կարող ենք այստեղ ուղակի այսպես գոտկատեղից ամրացնել։ Մի խոսքով։ Սա վատը չի, ուղղակի գույնը իմ ուզած շագանակագույնը չի։ Այսպիսի նասկի գուլպաներ եմ պատվիրել, նման կիսաճտկավոր կոշիկների տակից հագնելու համար, երբ այս վերևի հատվածը մի փոքր երևում է, ու ընտրել եմ հատուկ այս երանգը, որովհետև մուքի հետ բնականաբար սիրուն չէր նայվի, բայց պատկերացրեք սա սրա հետ սիրուն համադրած, ինչքան սիրուն կնայվի, հետագայում արդեն որ հագնեմ, անպայման ձեզ հետ կկիսվեմ, որակը շատ լավն է, այսպիսի բարձր, իսկ հարմար է նման կոշիկներին, սա էլ այսպես։ Եվ վերջին մեր շագանակագույն ակցենտը, ակցենտով իրը, այսպիսի շատ նուրբ վզնոց եմ պատվիրել ինձ համար, շագանակագույն երանգով, չգիտես խիխը ճճվել է, այնքան նուրբ, հաչեք պատկերացնի։ Չգիտեմ խիախը ճճվել, բայց կարծում եմ կկարողանամ գլուխ բերել, բայց եկեք ես ձեզ հիմա սա այսպես ցույց տամ, հետո ես վերևի հատվածը կուղեմ, հա, չգիտեմ հիմա կարողանում եմ այսպես ճիշտ պահել կադրը ճիշտ փոխանցումը, իր նրբությունն ու գեղեցկությունը, բայց շատ նուրբ, շատ սիրուն վզնոց է, այսպես։ Մոտավորապես 5 րոպեա փորձում եմ խելքի բերել այս վզնոցը, ահա որ այնպես էր խճճվել, լուրջ եմ ասում, որ ոչ մի կերպ չէր լինում ուղղել, մի խոսքով, կարևորը ուղղեցի։ Դե ինչ, հենց այս փաթեթով էլ կավարտենք այս հոլովակը, հաջորդիվ կտեղադրեմ մյուս փաթեթը, այնպես որ մնացեք ինձ հետ, սեղմեք լայքի կոճակը, եթե հավանեցիք այս հոլովակը, բաժանորդագրվեք իմ ալիքին եւ խնդրում եմ ցուցաբերեք ակտիվություն, որովհետեւ ձեր ակտիվությամբ դուք մոտիվացնում եք ինձ նոր հոլովակներ, նոր կոնտենտ նկարելու համար։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ։ Պաչիկներ բոլորիդ։